Formica Production'a Melka Yatsın. Ցանկացած պետություն սկսում է գործանվել, երբ կորցնում է իր երաժշտությունը։ Կոնֆուցիոս։ Ժողովրդական երգը պիտի ունենա իր բուն դեմքը։ Եվ նույն այդ ժողովրդական մեղեդին, որի մասին որ դուք ասում եք, երիտասարդությունը դրա ցանկությունը ունի լսելու։ Ոչ մեկ չի կարող իրեն ասել, թե ինքը ինչ գրի կամ ինչ ստեղծագործի։ Եվ եթե մենք դա ունենանք այ գեղեցիկ լավ հայերենով, Սիրում եմ, ջան, բադրջան, տենց երկերը շատ կան։ Մենք դրանց հետ ոյևէ առնչություն չունենք բացարձակապես։ Այդ կողմը բոլորովին չնշեցինք, որ կա նաև դասական ակադեմիկ երաժշտարվեստ։ Ամբողջ հարցը ճաշակի մեջ է։ Ինչ ճանապարհ է անցնում դասական երաժշտությունը, ինչ կարևորություն, քիչ է փոքր։ Դե քիչ են դասական երաժշտություն լսողները, բայց մենք կոնսերվատորիայում աշխատում ենք, որ մեր ուսանողները հաճախ են համերգներ, եւ ընդհանրապես անում ենք ամեն ինչ, որ իրանց հետաքրքրությունը դեպի դասական երաժշտություն աճի։ Մեր մանկական CD-ն ինչի՞ է։ Այո, մենք մանկական CD արեցինք Ռուբեն Հախվերդյանի հետ այդ նպատակով, նվագակցությունը լրիվ կամերային նվագախումբեր նվագակցում, և ժողովրդական երգերը արեցին կամերային նվագախմբի նվագակցությամբ, օգտագործելով բոլոր սիմֆոնիկ նվագախմբի գործիքները, նաև ժողովրդական գործիքներ, որ երեխաներին ավելի հետաքրքիր լինի և իմանան, որ բացի ԴԿՑԿ-ից կա նաև ավելի կիրթ երաժշտություն։ Ու այդ մանկական երաժշտությունը, օրինակ ինձ հրեաներ են զանգ տվել բանից Սան Ֆրանցիսկոից, ասում են երեխեք ուզում են հայերեն սովորեն։ Այդ մեր մանկական CD-ի մասին։ Այ կարծիք եղավ, որ լսում են։ Ես կասեի, չեն լսում դասական երաժշտություն, հակառակը։ Գիտեք, նարաջան, ես ինքս երբ որ տալիս եմ համերգներ, որպես դաշնակահար, ես գալիս եմ բեմ և բեմից կարող եմ տեսնել, թե ովքեր են նստում դահլիճում, և ես ճանաչում եմ այդ բոլոր մարդկանց։ Հենց դա է ցավը, որ ես ճանաչում եմ, ովքեր են գալիս համերգներին։ Ես կուզենայի չճանաչել այդ մարդկանց։ Խոսափողով խնդրում, խոսափողով չեմ։ Սիմֆոնիկ երաժշտություն շատ ավելի շատ էին լսում, բայց այս վերջի տարիներին, ասենք 20 տարվա մեջ, փաստորեն ասենք այն խաժամուժը, որ գնաց, հասկացանք, բայց դրա հետ միասին բավականին չափով ինտելիգենցիա գնաց տեղից։ Եվ մեր ջահելներն հիմա ապրում են ներքին էմիգրացիա, ստեղ ապրում են, բայց ամեն մեկը մտածում է վաղը միսուրը ուր է թռչելու, Կանադա է թռչելու, թե ինչ։ Ամբողջ երկրով մեկ սփռված երաժշտությունը հիմնականում ռաբիս կոչվածն է։ Ասած գնացած օրերը էլ է չեն գալու, քեֆից բացի մեզ այս կյանքում բան չի մնալու։ Ես հիշում եմ, որ 90-ական թվականներից առաջ էլ կար այդ ռաբիսը, բայց մենք շատ խիստ տարբերում էինք։ Եվ բոլորը գիտեին, նույնիսկ այդ ռաբիս լսողները կամ սիրահարները գիտեին, թե դա որ մակարդակի վրա է այդ երաժշտությունը։ Այսօր շատ պրոֆեսիոնալ երաժիշներ նաև զբաղվում են ռաբիզով։ Ռաբիս Ամպեր գուլա, գուլա յարո ջան, ոտներ շաղի մեջ աջան է ջան։ Արախից հետո պրատանյակ եմ ուզում։ Վաղ մեր կյանքի կարուսը, սիրո կարոտից այս երեկ նայոսը։ Ամով շուխով բարբարնենք, ամով հոտով քեֆանենք։ Այն օրվանից, երբ սկսվեց այդ ռաբիզը հաղորդվել ռադիոներով և հեռուստատեսությամբ, այդ օրվանից դրա դեմ պայքարելը դարձավ հազարապատիկ անգամ ավելի բարդ։ Դա ինձ թվում է ամենալուրջ խնդիրն է այսօր Հայաստանում, մեծանում է և բուժումը շատ բարդ է։
Երևի կհամաձայնեք, որ Ռաբիսը հիմա մեր մոտ ամենաակտիվ, ամենապրոպագանդվող երաժշտական ոճն է դարձել։ Ինչու է այդպես, արդյոք պետք է պայքարել դրա դեմ, ինչ կասեք այս մասին։ Ռաբիս հասկացողությունը, եթե պարզապես Ռաբո չէ իսկ ուստվան պետք է նկատի ունենանք, այդ իմաստով մեզ մոտ չի ընկալվում։ Ռաբիս ասելով մենք հասկանում ենք Թաթու Լավոյան, Սպիտակցի Հայկո եւ այլն։ Քիչ առաջ մայստրոն խոսեց այն մասին, որ թուրքական երաժշտությունն է ներմուծել։ Ուրեմն երկու թուրքական հասկացողություն կա, ավելի Հայաստանում ներմուծված է ադրբեջանական երաժշտությունը, որովհետեւ երբ որ ասում եք թուրքական, Թուրքիայի, այո, ճիշտ այդ պատճառով ադրբեջանական երաժշտությունն է իր այդ կլկլոցներով, որ մտել է նույնիսկ իր լադային կառուցվածքով է մտել նաև, որովհետև երբ որ մինորի մեջ հանգարց մաժորն են խառնում անճաշակ ձևով, չես կարողանում տեղադրել վերջին ժամանակներս, քանի որ արաբական երաժշտությունը սկսեց թափանցել, այ որոշ երաժիշտներ կան, որ սազով կամ չգիտեմ նե կոչված այդ գործիքով իրենք սկսել են թուրքական մակամներից մտցնել հայ երաժշտության մեջ։ Ամբողջ մեր դժբախտությունը նրանումն է, քիչ առաջ երբ որ ես ասում եի, մենք չենք տիրապետում մեր երաժշտական լադային կառուցվածքներին, խոսում եք երգահանների մասին, ես էլ եմ երջանկություն ունեցել որպես խմբավար ուսանելու Երևանի կոնսերվատորիայում, ես ինքս երբեմն ինձ թույլ եմ տալիս նաև երգեր գրելու, բայց ամբողջ մեր դժբախտությունը նրանումն է, լավ ծանոթ լինելով բոլորին, թե Գրիշա Դանիելյանին, Դանիել երաժիշտին, թե Վարդանյան Զավենին եւ ուրեմն ոչ ոք ստեղծագործելու ժամանակ չի օգտագործում մեր լադային կառուցվածքները, այնինչ որ այբ ձա, այբ կեն, բեն ձա, բեն կեն, սրանք անուններ են, որոնք շատ կոմպոզիտորներին ոչինչ չեն ասում, երբ որ դրանք հրաշալի կառուցված են, որոնց մասին մանրակրկիտ ուսումնասիրություն ունի Կոմիտասը, եւ մենք չենք օգտագործում այդ երաշտական զարգացումները, այլ մեր ամբողջ ստեղծագործությունների հիմքը դրել ենք միայն ու միայն եվրոպական կառուցվածքների վրա, այդ իսկ պատճառով կտրված ենք մեր իրականությունից, կտրված է դասական երաշտությունը, կտրված է ժողովրդական երաշտությունը, կտրված է այսօրվա մեր երաշտությունը, կարող եք համաձայն չլինել, բայց փաստը եւ իրականությունը խոսում է այդ մարսին հարգարժան տիկին, որովհետեւ երբ որ մենք մանրակրկիտ ուսումնասիրում ենք ներկա կացությունը, որի մեջ երաշտական իմաստով հայտնվել ենք մենք, իրապես ազգայինը կորցրած ենք մենք գործում, ժողովրդականը, գուսանականը փորձում է անցյալի արժեքները պահելով ինչ որ դեմք ու դիմագիծ ձևավորել, բայց նոր ստեղծագործությունների մեջ դժբախտաբար չկա այլևս այդ ոգի։ Ներողություն, ես անուններ եմ ուզում տալ այն հեղինակների, ովքեր անդրադառնում են և հայ երաժշտության լադերին, և եկեղեցական երաժշտության, և ֆոլկլորին. Աշոտ Զոհրաբյան, Տիգրան Մանսուրյան, Մարտուն Իսրայելյան, Ստեփան Ռոստոմյան, ի վերջո վերջո ես։ Ես էլ եմ գրում։ Վստահ եմ, ձեր թվարկածներից քչեն են ճարաչում ընդհանրապես։ Այո, ես էլ եմ շատ գրել։ Ներողություն, այդ պարագային ձեր ո՞ր ստեղծագործությունը, որ լադային կառուցվածքի մեջ, ասենք, այբ ձայի մեջ է, բենկենի մեջ է։ Բայց դա ինքնանպատակ չի, չէ՞։ Ինքնանպատակ չի դա։ Երբ որ ես գրում եմ, ես չեմ մտածում այդ բաների մասին։ Որովհետև դուք երբ որ գրում եք, երբեք քարատոնը լադայի մասին չեք մտածում, հայ ժողովրդական երաժշտության։ Չէ, դուք հիմա գիտեք ինչպես եք ասում, երաժշտագետի նման եք ասում։ Դուք կոմպոզիտոր եք ակնկալում, թե շարականագիր։ Ես ակնկալում եմ հայը, որը փորձում է իր էության մեջ այդ հրաբուխը ժայթեցնել, որի անունը ստեղծագործությունն է երաժշտական։ Իսկ Կոմիտասի ո՞ր մշակած երգն է, ո՞ր ձայնի մեջ ձեր թվարկածն է։ Ուրեմն նայեք, Կոմիտասի մեծությունը կայանում էր նրանում, որ ավարտելով Գերմանիայում գերմանական բազմաձայնությունը կարողացավ հայկական դիմագիծով ներկայացնել աշխարհին, եւ ինքը ինչ արեց, վերցրեց ժողովրդի երգած երաժշտությունը եւ ազգային դիմագիծ ձևավորեց այն։ Չէ՞ որ մեր երաժշտությունը մոնոդիկ է, մենք կարող ենք ասենք, դե ինչու Կոմիտասը դարձրեց քառաձայն։ Որովհետև արդեն Եկմալյանից էր խնդիրը սկսել։ Եկմալյանից էր խնդիրը սկսել, որովհետև ռուսների հետ շփվելով նորարարություն է արել Կոմիտասը։ Ես այդպես պատճառով ասեցի, որտեղ էր իր մեծությունը։ Ես ներողություն եմ խնդրում, իհարկե, դուք ասում եք
շատ գլոբալ երևույթի մասին եք խոսում, հա, շատ հերու արմատներն եք դեպի գնում հայկական երաժշտության։ Ես խնդրում եմ դուք թվարկեք այդ դեպքում այն անունները, ովքեր այսօր ձեր կարծիքով պետք է ստեղծագործեն ձեր ասված այդ լադերի մեջ եւ չշեղվեն դրանից։ Ինչու եմ հարցնում, կշարունակեմ, եթե կարելի է։ Խնդրեմ։ Ուրեմն նայեք, երաժշտական լադային կառուցվածքը դա անցյալին չի վերաբերվում։ Դա հավասար է, որ մենք ասենք հայոց տարերը անցյալին են վերաբերվում եւ չանդրադառնանք դրանց։ Երաժշտությունը ինքը ձևավորում է ժողովրդի մեջ պատմությունը, գենետիկ հիշողությունը։ Մենք ունենք այսօր այն մարդիկ, ըստ ձեզ, ես ձեր խոսքի վրա հիմնվելով եմ ասում, պաստորեն, ովքեր կարող են ստեղծագործել ճիշտ, կարող են ստեղծագործել չկորցնելով հայկական ակունքները, հա։ Չկան այդ մարդիկ այսօր։ Նայեք, մանուսկրիպտ հասկացողությունը, մանրանկարչություն, չէ՞, ամեն մեկ ժողովուրդ ունի իր ոճը։ Վանի դպրոցը եւ Կիլիկյան դպրոցը նույնը չէին։ Երբ որ մենք խոսում ենք Վանի մանրանկարչության արվեստի մասին, դա յուրահատուկ է։ Ամբողջ աշխարհը քրիստոնյա է, բայց հայկական խաչքարերը, դա զուտ հայկահայության կերպարն է եւ համաշխարային ասպարեզ։ Մենք թույլ կտաք երկու խոսք ասեմ։ Համեցեք, համեցեք։ Ըստ իս, ուրեմն արվեստը, պետականությունը եւ այլն, ինձ թվում է փակ ցիկլ է, ասենք խաչքարերը երբ որ սարկում էին այն ժամանակ, դա հրաշալի էր։ Բայց հիմա էլ են խաչքարեր սարկում, բայց սա արդեն ֆունկցիոնալ չի ու արդեն անցել է։ Արժեքը հիմա խաչքարերի հնության մեջ է, որովհետեւ որևէ մեկը կարող է նոր զարդանաշ նկարի։ Այսինքն այն ներողություն, եթե ես օրինակ 2000 ժամանակվանից Beatles եմ լսել, բնականաբար ինձ համար ամենակարևոր բանը, որ ասեն հայկական երաժշտությունը որն է, կասեի Beatles-ը։ Ես Մոցարտի վրա եմ մեծացել, որովհետև հայրս ինձ ստիպում էր 4 ժամ ծեծելով ստիպում էր, որ Մոցարտ լսեի։ Չգիտեմ ինչի, թե Մոցարտը բոլորովին հայ չի, բայց ինձ բոլորովին չի հետաքրքրել, թե որպես երգան, թե այն ժամանակ ինչ է կատարվել, ասենք Կոմիտասը ինչ արել, որովհետև իմը առանձին փակ մի հատ դպրոցա, որտեղ խոսքով, բանաստեղծական խոսքով, ասում ես ինչ-որ բան, հիմա ես գիտարով եմ նվագում, թե չէ, այդ կարևորություն չունի։ Մանանդոր Սեգովյան վերջերս հայտնաբերել է, որ գիտարը Հայաստանից է եկել, Իսպանիա, բայց տեղայնացվել է Իսպանիայում, չէ՞։ Հիմա իսպանացիք պիտի ասեն, դա մեր իսպանական գործիքը չի։ Կարծեմ մենք տարբեր բանի մասին ենք խոսում այս։ Ես առաջարկում եմ պրոֆեսիոնալ զրույց չվարել, խոսենք ավելի շատ մեզ ուզող խնդիրների մասին։ Համեցեք, շատ կարճ։ Այ դուք լադերի մասին ասեցիք եւ շատ ճիշտ համեմատություն արեցիք տարերի հետ։ Բայց արվեստագետը տարերով չի գրում, բարերով է գրում, երբ որ գրում եք, եւ այն ամեն ինչի հիման վրա ինչից որ մենք օգտվում ենք, այո, մենք գիտենք, մենք ծանոթ ենք այդ լադերին, այդ մտածելակերպին։ Հայաստանը աշխարհին ինչ երաժշտություն այսօր կարող է առաջարկել, եթե ունի առաջարկելու բան։ Շատ ունենք ներկայացնելու տարբեր ստեղծագործություններ բոլոր ժանրերում։ Ես կարող եմ ասել, որ դասական երաժշտության մեջ էլ կարող ենք շատ գերազանց ներկայանալ, երկարվեստի մեջ էլ կարող ենք ներկայանալ շատ լավ, եթե իհարկե որակով երգեր են։ Մնացած այդ, որի մասին պարոն Հախվերդյանն ասում էր, մնացած աղբա հաշվի չեմ առնում։ Գիտեք, ինչով ենք ներկայանում այդ հարցին, հա, անցյալ տարի Տիգրան Մանսուրյանը գրեց Ռեքվիեմը, որը լատիներեն տեքստով է գրված, բայց արդեն հնչեց աշխարհի մի շարք երկրներում եւ շարունակելու է հնչել։ Առնվազն այդ մի ստեղծագործությամբ 2011 թվականի պլանը ճակերտներով կարելի ասել հայկական երաժշտության մեջ կատարված է։ Այսինքն ամեն ինչ այնքան է։ Ստեղծագործությունները դրսում են կատարվում հիմնականում։ Ինչո՞ւ ստացվում կատարվում։ Ես չեմ կարող ասել։ Հիմնականում դրսում են կատարվում։ Այսօրվա դրությամբ որևէ կոմպոզիտորը ասես ինչքան էս փող ստանում, նա ամոթից ձեն չի անի, որովհետև ի վերջո պետք է կերակրվի այդ մարդը, որ կարողանա գրել։ Մենք այսօր ճունենք այդ մթնոլորտը, որի մեջ կարող է, ասենք, առաջանալ Լեոնարդո Դա Վինչի կամ որտեվ կար Ֆլորենցիա, Ֆլորենցիան ստեղծեց իր այդ միկրոկլիման, որի մեջ ծնվեցին Ռաֆայելներ, Միքելանջելոներ եւ այլն եւ այլն։ Չկա այդ միկրոկլիման։ Իսկ իշխանավորների չաչատերը, որոնք պետք է մշակույթով զբաղվեն, չեն հասկանում, թե մշակույթը ինչ բան է։ Ուրեմն ուզում եի ձեր այդ ասացին մեկ բան ավելացնել, որ այդ մեծությունների մեջ ես դասում եմ նաև Ավետ Տերտերյանին, որ իմ շատ լավ բարեկամներ, որի հետ երբ 90-ական 80-ականներին դեռ խոսում էինք, ինքը խոսում էր այն մասին, որ ես գրում եմ 21-րդ դարի ունկնդիրի համար, 20-րդ դարում դժվար մարտիկին։ Ասացեք, խնդրեմ, Ավետ
Տերտերյանի հայրենիքում տարին քանի անգամ է հնչում Ավետ Տերտերյանի ստեղծագործությունը։ Փառատոններ են լինում Ավետ Տերտերյանի, ես իր ուսանողուն եմ, ես լավ Տերտերյան։ Նեոցուն դուք հիշում եք թաղման ժամանակ, որը իշխանությունից ոչ մեկը չկար, ոչ մշակութային նախարար։ Ես Գերմանիայի էի այստեղ։ Ոչ ոք չկար, Ավետ Տերտերյանը թաղմանը ոչ ոք չկար։ Միջներ մի հատ չէ կլասի երկչույի, որ մեռնի, կարող է սաղազգով գնան եւ այլն։ Գիտեք խնդիրը ինչումն է, որ իրոք միջոցառումը եղել է, բայց մենք անտեղյակ ենք։ Օպերա ներկայացվի Ավետ Տերտերյանի։ Շատ վատ ռոպագանդա արվում։ Ինչքան է արվում ստից ռեստորանային նոր երկի ռոպագանդա, ինչքան է արվում նորաթուղ, ինչ-որ մի հատ ստից, ինչ-որ մեկի բալայի երկերը, ու ինչքան է ռոպագանդվում իրոք մեծությունների փառատոններ, լավ բաներ։ Դա ինձ թվում է կառավարական խնդիր է։ Պահանջել է պետք կառավարությունից, պահանջել է պետք մշակույթի նախարարությունից, որ այդ փակել ուղիները չի կարելի, ամեն դեպքում ժողովուրդը ինչ-որ մի քմաճ բաներ ունի, այդ ռաբիզը չի կարելի վերացնել, որովհետև արդեն խորքում կա ժողովրդի, խլել հիմա դա վեր կա մնալու, պետք է կամաց կամաց նորը տալ, փոխարինել այդ ամեն ինչ։ Ինձ թվում է դա տենդենս է, որը մի ժամանակ վերացավ, հիմա նորից եկել է, ու ժամանակը գա, երբ որ նորից կվերանա, կձանձրանան մարդիկ, ձեռքերը վեր կհոգնեն։ Հասկանում եք, մի պահ կարող են նստեն, կարող ուզենան լսել տեքստ բացի ներիրների սիրիներից, նոր տեքստ կուզենան, նորից կվերադառնան պոեզիայի։ Ես շատ խորը հավատում եմ դրան եւ խնդրում եմ կառավարությունը այդ ամենի չնաջակցի։ Կարծում եք լեսի կառավարությունը մեզ։ Ասացեք հետ կապված։ Համեցեք, շատ կարճ որ շարունակեք։ Տերտերյանի հետ կապված ես ցավում եմ, որ շատ քիչ է հնչում Տերտերյանի երաժշտությունը, գուցե պատճառներից մեկը հենց այդ է, որ Տերտերյանի խոշոր հիմնական ստեղծագործությունները խոշոր գործիքային կազմերի սիմֆոնիկ նվագախմբի օպերաներ են, որոնք որ ավելի դժվար են կատարելու տեսակետից, քան եթե դրանք լինեին մանր ստեղծագործություններ, մանր կազմերի համար։ Հասկացեք, շնորհակալ։ Ես ուզում եմ շարունակել այն թեման, որ ստիպված են այսօր շատ մարդիկ գրել երաժշտություն, որն իրենց պատվիրում են, որպեսզի պարոն Հախվրդյանը շատ ճիշտ բան ասեց այն առումով, որ մարդիկ պետք է սնվեն, չէ՞, մարդիկ պետք է ապրեն, մարդիկ պետք է գումարներ վաստակեն, քանի որ այսօր չկա պետական աջակցություն բոլոր այն մարդկանց, ովքեր ստեղծագործում են ոչ շուկայական երաժշտություն, հա, մենք այսօր ունենք շուկայական երաժշտություն եւ ոչ շուկայական, այսպես պարակտվել է այսօր երաժշտությունը մի քանի մասի, եւ մենք գիտենք, թե որ երաժշտական ուղություններն են այսօր համարվում շուկայական, արդեն խոսեցինք այդ մասին, եւ որոնք են ոչ շուկայական։ Առաջել էր այդպես, այնպես չի, որ ժողովուրդը առաջ չէր սիրում լսել այդ նույն 6-8 երաժշտությունը կամ չէր սիրում լսել նույն այդ ռաբիս երաժշտությունը, բայց այդ մասը, այդ շուկան, որ լսում էր այդ երաժշտությունը, ուներ իր երաժշտությունը, մյուս շուկան, որը ավելի փոքր է, միգուցե շատ փոքր տոկոս է կազմում, որի գնաց տոմսի արժեքով չես կարող պահել բոլոր այն ստեղծագործողներին, ովքեր ստեղծագործում են այդ ոճի մեջ, բայց դրա համար գոյություն ունի պետություն, որն այդ մարդկանց վճարում էր, որն այդ մարդկանց տալիս էր այն գումարները, որոնցով իրենք ապրում էին եւ ստեղծագործում էին եւ մտածում էին միայն այդ ուղությամբ, չէին մտածում ով է վաղը գալու ինձ երկ պատվիրի ու ինչ է ուզելու այդ երկի մեջ լինի, որպեսզի ես այդ երգը գրեմ, տամ վաղվա իմ գումարը ունենամ։ Դրա համար մենք խոսում ենք եւ այս թեման անսպառ է, այս թեմայի շուրջ անընդհատ խոսվում է, բայց ամենակարևորին մենք այդպես էլ չենք գալիս։ Այսինքն ոչ ես, հա, մենք ամեն մեկս մեր լուման կարող ենք փորձել ներդնել այն գործընթացի մեջ, որ փորձենք ինչ-որ մի բան մաքրենք, շտկենք եւ այլն, բայց մենք չենք կարողանալու այնքան ժամանակ, եթե ես ունենամ անձնական այնպիսի մեծ գումարներ, որ կարողանամ աջակցել այն մարդկանց, ովքեր ստեղծագործում են այն երաժշտությունը, որի մասին մենք հիմա խոսում ենք, կփորձեմ անել միգուցե, բայց ես չունեմ այդ հնարավորությունը, դուք չունեք, մենք բոլորս այստեղ նստածներս չունենք, եւ պետք է դիմենք, ինչպես արդեն ասաց Միկան, դիմենք, որ աջակցեն այդ մարդկանց, որպեսզի այդ մարդիկ գրեն այն երաժշտությունը, որը իրանք իսկապես ընդունակ են գրելու։ Իսկ այն մյուս երգահանները, ովքեր գրել են եւ գրելու են այն երաժշտությունը, որը մենք չենք ընդունում, թող գրեն, թող ստեղծագործեն, երգողներն էլ թող երգեն, էլի իրենց շուկան պահելու համար։ Բայց այսօր մարդիկ երգում են այդ երգը, որպիսի կարողանան այդ երգով գումար վաստակել, ստիպված են լինում հրավերքներ ընդունել մեծահարուստների հարսանիքներին, հա, իսկ հարսանիքի ժամանակ չես երգի, չէ՞, դասական երաժշտություն կամ չես նվագի եւ մարդիկ չեն ողի, ստիպված գնում են եւ երգում են այդ երաժշտությունը, որպիսի այդ հարսանիքից իրենց գումարը վերցնեն, վաղը կարողանան գնալ նոր երգ ձայնագրել կամ իրենց սնուն դառնել, նոր հագուստ առնել, եւ ում մեղադրես։ Ուրեմն ես կարծում եմ, մենք ճիշտ չենք ձևավորում ճաշակը։ Հայաստանի մեջ ճաշակ չի ձևավորվում։ Դուք անթատորնակ նշում եք 6-8-6-8-ը։
Բայց ես պիտի ձեզ ասեմ, հայկական երաժշտությունը ռիթմային իմաստով այնքան բազմատեսակ է եւ հարուստ։ Օրինակ, ինչու համար մենք կորցրեցինք Մուշի եւ Վանի 5-8-ը, ինչու համար կորցրեցինք Համշենի 7-8-ը, ինչու համար կորցրեցինք 9-8-ը, չէ՞ որ Թանզարան նշանավոր խարբերցիների 9-8-ի մեջ էր գրված։ Միայն 6-8-ի շատ ներողություն, բայց չենք կորցրել այդ երաժշտությունը, որտեղ կան երգիչներ, որոնք երգում են այդ երաժշտությունը, այդ երգերը երգում են, այդ երաժշտությունը հնչում է եւ նույնիսկ դես ով է 5-8 եթում, ով է 7-8 ռիթմով երգում, ով է 9-8-ով երգում։ Հիմա մի րոպե կարելի կներեք։ Կարելի է երկու բառ ասեմ։ Ես հիմա հենց հիմա գրել եմ մի նոր ստեղծագործում, որը գրված է այդ մետրում։ Սկսել 5-8-ից, 6-8-ից, 7-8-ից, միայն այդ ռիթմն եմ օգտագործել եւ հիմնվել եմ մեր ազգային երաժշտության վրա։ Հարգարժան տիկին, համաձայն եմ ձեզ հետ, գնահատում եմ, բայց այսօր ժողովրդի մեջ որքանով է նստած այդ։ Որտեղ ժողովրդի մոտ տպավորությունը, որ 6-8-ը դա ինչ-որ շատ վատ բան է, դա ռիթմ է, Նո, խնդիրը դա չէ, 5-8, ինչու երկ չունենք։ Վատ ճաշակ ունենք, ոչ ունենք, ունենք, շատ ունենք։ Տիկին Զարիֆյան, հարցը նրանում էր, որ ինչի Արման Հովանեսյանը չի երգում ձեր երգերը, օրինակ։ Ինչի Արմեն Չիկը չի կատարում ձեր երգերը եւ Արսանիկին մենք ունենանք։ Ինչո՞ւ չի ինքը երգի իմ երգերը։ Ես չեմ տավորի։ Հասկացա, որ այդտեղ իսկ կան լավ կատարողներ, Համլետ Գևորգյանը միգուցե կարող է դա երգել։ Միգուցե ստեղծենք նոր կատարողներ, որոնք կերգեն դա, կպրոպագանդեն դա, եւ մենք հարսանիկներին ունենանք եւ Թամզարա ունենանք, եւ Քոչարի ունենանք, եւ մնացած այն բարերը, որոնք ոչ են պարում։ Մեր ժամանակը սպառում է թեման ծավալուն է, բայց ինչ հարաստ է քեսենքան որքան նրան։ Եթե երկու բառով համաձայն։ Նայեք, մենք ռաբիզի մասին ենք խոսում, ռաբիզը եղել է կա եւ կլինի, բայց ռաբիզը պետք չի բերել պրոֆեսիոնալ բեմ եւ հերոստատեսություն։ Շնորհակալություն, այսքանը եթերում ստորակետներ, կհանդիպենք։ Thank you.